իմ առաջարկով չենք հանդիպել, որովհետև չեմ ցանկացել տեսախցիկներից զատ հանդիպումներ ունենալ։ Խնդրում եմ տեղեկությունը ճշտեք, դուք հնարավորություններ ունեք ճշտելու, նոր կարծիք հայտնեք մեր քայլերը հանրային բոլորը տեսախցիկների առաջի եւ մենք ուզում ենք այդ նույն տրամաբանությունը շարունակենք։ Այսինքն, եթե իշխանության ներկայացուցիչի հետ հանդիպում պետք է լինի տեսախցիկների առաջ, որպեսզի հետո որևէ շահարկման, ինչպես ես նոր առերեսվեցի, առիթ չլինի։ Ինչ վերաբերվում է նոր տեղի ունեցած իրավիճակին։ Եթե ազնիվ լինենք, կա բարեկրթության նոր, որի պատճառը նա է, որ մեզ նայում են մեր հայրենակիցները։ Այսօր Պեմզաշեն գյուղի երեխաները եկել էին մեզ նայելու այդ process-ի ընթացքում, որը ողջունելի չէ այդ ժամանակ անցնել լեզվակռիվների process-ների։ Ամեն դեպքում լինելով մեր ազգի ներկայացուցիչ չես կարող խուսափել էմոցիոնալ իրավիճակներից, բայց մենք ամեն ինչ կանենք, որպեսզի կարողանանք պահպանենք այդ բարեկրթությունը։ Շարունակեմ։ Շարունակեմ։ Նաև սիրելի հայրենակիցներ, սիրելի լրատվական միջոցների ներկայացուցիչներ, այսպիսի անջրպետ ունեցող գաղափարական ուժերի լինելը մի դահլիճում, դա բավական ամեն րոպեվա աշխատանք է, որը կատարվում է իմ կողմից եւ հնարավոր է կատարվում է նաեւ դիմացի կողմից։ Արցախի հարցով, թրիփի հարցով, անջրպետ կոնկրետ որ հարցով, որտեղ ձեր խոսքը համընկնում է։ Տարածքային պահանջ չունեք։ Եկեք պատասխանեմ թրիփի հարցով ձեր հարցին։ Պատկերացրեք թրիփի հետ կապված հարց է գնում միջանցք է թե ճանապարհ։ Մենք ունենք դիլեմա՝ միջանցք է թե ճանապարհ։ Մենք ունեցել ենք մեծ քննարկում խմբակցությունում։ Մենք ասում ենք, մեկը ասում է միջանցք է։ Վաղը այդ ուժը դառնում է իշխող ուժ, գնում է հանդիպում է Իլհամ Ալիևի հետ եւ ասում է, որ սա ճանապարհ է։ Ասում են, չէ, ո՞նց է ճանապարհ, եթե դու ամբողջ ընթացքում ներկայացրել ես որպես միջանցք։ Վաղը մենք, եթե այսօր մենք հասկացաք, թե մի անգամ էլ փորձեմ ներկայացնել իմ, եթե այսօր մենք խոսենք թրիփի մասին, ասենք, որ դա միջանցք է, վաղը իշխանության փոփոխությունից հետո մեր ուժը ստանձնելու է բանակցային դիրք։ Բանակցությունների ժամանակ, երբ որ մենք ասենք, չէ, սա միջանցք չէ, սա ճանապարհ է Հայաստանի սուվերեն տարածքով, մեզ դիմացի կողմը, ադրբեջանական կողմը հարց է տալու, ասելու է ձեր քաղաքական ուժը, եթե մենք մեր այս ձևով չպատասխանենք, ասել է, որ սա միջանցք է։ Դրա համար մենք ասում ենք, սա ճանապարհ է, որպեսզի սահմանափակենք այդ մարդկանց ամբիցիան մեր երկրի սուվերեն տարածքի վերաբերյալ։ Մենք գիտենք ինքը ինչ ա տվել։ Մենք գիտենք, որ մեր երկրից ճանապարհ ա տվել։ Մենք գիտենք, որ այդ ճանապարհը տվել է, որ Լաչինի այդ ճանապարհը կարար եւ Լաչինի ճանապարհի փակվելու պատճառը այս ճանապարհն ա եղել։ Լաչինը փակվել է, Արցախը տրվել է, դրանից հետո այս ճանապարհն էլ ա տվել էս մարդը։ Մենք գիտենք էդի։ Մենք դա միջանցք է ըստեյության, երբ որ դուք Լաչինի հետ անալոգիա եք տանում, այդ պայից սկսած դուք Ոչ, անալոգիան չի արվել։ Սակայն մենք պետքա պատասխանատու լինենք մեր խոսույթների մեջ հիշելով, որ մենք հետագայում այս մարդկանց փոփոխությունից հետո պետքա բանակցենք թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ եւ ասենք, որ սա ճանապարհ է, տնտեսական ճանապարհ։ Այդ իսկ պատճառով մեր երկրի շահի համար մենք կրկնում ենք։ Արցախի հարցով դուք ասում եք տարածքային պահանջ չունեք, ես օրինակ մտահոգություն ունեմ, որ սահմանադրությանը հետո վերջում կարող եք փոփոխություններին կողմ քվեարկել, որովհետեւ այնտեղ խնդիրը հենց հիմնականում Արցախից ազատվելն է։ Այդ հարցին էլ այս պահին Հայաստանի հասարակության այս պահին մեր հայրենիքի առաջնային խնդիրներից մեկը արցախահայության իրենց հայրենիք վերադառնալու իրավունքն է։ Մենք նախընտրական շրջանում ասել ենք, այս իրավիճակով արցախահայության իրավունքների պաշտպանությունը խնդրահարույց է այնտեղ, քանի որ չկա հողի վրա պաշտպանություն, չկա անվտանգ չեն լինելու։ Բայց
Մեր նպատակը, որ Արցախահայերը իրենց հայրենիք վերադառնալու հնարավորություն ունենան։ Բանկապետյան կներեք Դուք 3 հարցը խնդրում եմ բոլորը թեորիապես եւ նաեւ հիմքով ես ներկայացրեցի։ Խնդրում եմ նաեւ ծանոթանալ մեր նախընտրական բոլոր ձևաչափերին եւ խոստումներին, որպիսի դուք իմանաք, որ ամեն ինչի վրա աշխատել ենք, որ վաղը մեր երկրին որևէ վտանգ մեր խոսույթից չսպառնա։ Բանկապետյան Էդգար Ղազարյանի վարքը ինչպես է գնահատում։ Դուք արդյոք նա պետք է ներողություն խնդրի, դու նման հայտարարություն Խմբակցության քննարկում պետք է տեղի։ Պարոն Կարապետյան կներեք, որ ասեցիք խմբակցությունում կքննարկեք, նկատի ունեիք այդ պահը զղջման թե որ իրավիճակը պարոն Ղազարյանի մանդատը վայր դնելու հետ իրավիճակը պետք է նման հարց քննարկենք։ չկա օրակարգում։ Մանդատի վայր Տեղի ունեցել իրավիճակ, որը էքստրաորդինար է, որի համար պետք է հանդիպենք խմբակցությունով եւ քննարկենք ձևաչափը ժամը, որպեսզի ոչ կոռեկտ չլինեմ, ասենք, կես ժամ այս կողմ, կես ժամ այն կողմ, լինելու է քննարկում։ Մինչև այս Հարցը իրավիճակի քննարկումը։ Այդ Սիտուացիա Ղազարյանի դուք նմանատիպ քննարկում ունեցել եք, որ ծրի իրավիճակը ձեզ էլ ավելորդ հարվածի տակ չդնի օրինակ։ տեսեք, Նման իրավիճակը հայտնվի։ իրավիճակը սրելու մասին քաղաքական խոսույթի շրջանակներում բոլոր մեր գործընկերները կարող են ամենասուր քննադատության ենթարկել, որովհետև կա քննադատության շատ տեղեր բոլոր ոլորտներում։ Մեր միակ փոփոխությունը, որ կարևոր այս ձևաչափի մեջ, որ մենք տեսնում ենք, դա խոսույթի փոփոխություն ազգային ժողովում, որը մենք քննադատել ենք նախընտրական շրջանում բազմաթիվ անգամներ։ Այսինքն վիրավորական Այո, դա ամեն ժամյա ես աշխատանք եմ տանում ու ասեմ, որ հեշտ չէ, որովհետև կա անջրպետ։ Մենք իրար հանդեպ ունենք խորը անջրպետ։ աշխատանքում եք տանում Էդգար Ղազարյանի եւ թիմակիցների թե Ամբողջ դաշտի։ դիպել եք, խոսել եք։ Ընկերներ, թույլ տվեք։ Պարոն Աբրահամյան, դուք եք միջադեպի ժամանակ, կարծես արդեն գործը հասնում էր բռունցքներին, ասում եմ արդեն հասնում էր, քաշքշոցը կա, ես տեսանկարները հրապարակել եմ, Անեջան, որ հասներ, կլիներ։ ես քաշքշոցը հրապարակել եմ, Անեջան, շնորհակալ։ Բայց պարոն Աբրահամյան, դիտարկում եք բռունցքները հարցեր լուծելը։ Մենք հետևողական ենք լինելու աշխատանքները շարունակել բարեկրթության մթնոլորտում։ Շնորհակալ եմ։